Շնորհակալություն եմ այդ Զարգաված Հայաստան կուսակցությունը նման հանդիպումներ կազմակերպելու համար եւ խոսքս ուղղում եմ այդպես պատի տակ հավաքված միաձայն միահամուռ ձեր կուսակցությանը չեմ էլ ուզում տամ եւ 2018 թվականին ձեզ իշխանության բերած մարդը վարչապետը 2018 թվականին այսպես ամպագորգոր գոռում էր, այսպես ասում էր, որ գիտեք, վարկերը այսպես, վարկերը այնպես, դուք այսօր քմծիծաղ եք տալիս այսօրվա եկած այստեղ ելույթ ունեցողներին ինչի համար, ուզում եմ հասկանան, երբ որ դուք ձեր կաշվի վրա զգայիք, տուն կորցնելը, երեխաներին պատերի տակ մեծացնելը, վարձով ապրելը, հացին կակա ասող ընտանիքներին, ձեր կաշվի վրա գոնե մի օր զգայիք, այ այդպես տեղ չէիք նստի, քմծիծաղ տայիք, կամ էլ այսպես մանուելի կամ էլ մնացած մարդկանց կուսակցական հայացքներով նայեք, ոչ թե կուսակցական հայացքներով նայեք, այլ նայեք ուղղակի որպես մարդ։ Այստեղ ովքեր որ նստած քմծիծաղ են տալիս, կոնկրետ այն մարդիկ, ովքեր որ ինչ ինչ խնդրում եմ հարգելիներս, մի վարկյան, մի ոպե, հարգելի հյուրեր, հարգելի հյուրեր, քեզ չեմ ասում, ինչ է ձեր վրա վերցնում, ձեզ չենք ասում, եթե պրոֆեսիոնալ բառն եք շատ օգտագործում, ես հարգելի հարգելի հյուրեր, հարգելի հյուրեր, խնդրում եմ կա պահպանեք կարգը, եթե դուք Տիկին Զաքարյան, Ես ուղղակի ես նրա ելույթ Ես լավ հասկանում եմ, ես շատ լավ եմ հասկանում, լսեք։ Ես նորից եմ կրկնում, լավ հասկանում եմ, բայց տեսնում եմ ձեր սպայկակազմած քմծի ծաղը, ձեր նայվածքը, լավ տեսնում եմ, վերևից շատ ուրشادիր տեսնում եմ, լավ ինչև է։ Դուք սովոր եք միշտ էլ այդպես ցրեք ձեր վրա այդ կոնկրետ ասած։ Իսկ պրոֆեսիոնալ ասել է, որ այսպես ասեց, այն ինչ էր, պատգամավոր ասեց ու շատ արագ դուրս եկավ դահլիճից։ Ինչի՞ ցեր խոսում պրոֆեսիոնալ ասելով, խապկանքից, որ 2018 թվականին խապելով եկել են իշխանության, մատը խոսում են խապկանքից։ Այո, դուք պրոֆեսիոնալ սուտ ասան, չգիտեմ, ի՞նչ ասեմ ձեզ, կազմակերպություն ասեմ, քպական ասեմ, ի՞նչ ասեմ։ Ինչից եք խոսում դուք, երբ որ մի ժամ զգաք պատի տակ մեծացած երեխայի բանկով կորցրած ընտանիքների այլ ցավն ու վիշտը, այդ ժամանակ չեք խոսի ոչինչից։ Թոնյան ուր գնաց, պարոն Թոնյան ուր գնաց, միայն խոսում եք քմծիծաղով, կամ տեսնի որ աղջիկը կամ որ տղամարդը պիտի խոսի, կուսակցական հայացքները դրեք մի կողմ, այստեղ մենք ընդամենը մի բուռ ազգ ենք մնացել, որը որ մեկս մեկիս արդեն դառնալով դավաճանելով, ստելով, խափելով կորցնում ենք մեկս մեկիս, ընդհանրապես թշնամուց ծաղացնել ենք տալիս։ Դուք գիտեք, մենք ինչքան ազատամարտիկներ ունենք, ովքեր որ մենք փափուկ մեր տեղերում քնած ժամանակ նրանք արյունով պահում էին մեր սահմանները, այսօր պատերի տակ են մնացել, անգամ 20,000 դրամ վարձը չեն կարողանում տալ, որ կարողանան գոնե մարդկանց պադվալներում ապրեն։ Դուք հասկանում եք, թե մոռացել եք, կամ այն մարդիկ, ովքեր որ զենք բռնել չեն իմացել, այսօր եկել են իշխանության եւ անտագորգոր խոսում են, եւ մի հատ պրոֆեսիոնալ, ոչ, դուք պրոֆեսիոնալ խափող, քցող մարդիկ եք, եւ ինչեւ մա մեր աչքերին թոզ եք քճում ձեր պրոֆեսիոնալ խապկանքներով։